Ամացեկենտրոնական ամբյոնի մոտ։ Շնորհակալություն։ Ես շատ ուրախ լսեցի բոլոր ելույթ ունեցողներին։ Նախ շնորհակալություն ինձ ուղված խոսքերի համար, զգացված եմ։ Սովորաբար իմ կյանքում ես միշտ աշխատում եմ շատ թույլ չտան այդպիսի գովասանք լսելու, այդ գայթակղությունը իմ մոտ չի եղել։ Իմ ընտանիքի դաստիարակությունն է այդպես եղել։ Ես միշտ հպարտացել եմ իմ ծնողներով և իմ մորով և հորով։ Մայրս չափից ավելի խստապահանջ կին էր և մեր երեք եղբայրներին դաստիարակում էր միայն և միայն պատասխանատության զգացողությամբ։ Մեզ մեծ ազատություն են տվել, դա քիչ էր լինում, բայց այդ ազատությունը ես շատ եմ գնահատել այդ օրվանից, այսինքն մանկուց և ինչքան որ ես ինձ հիշում եմ։ Ես միշտ ավելի ազատ եմ եղել, քան իմ ընտանիքի մնացած անդամները, մի պարզ պատճառով։ Իմ այդ ազատության տալու հանգամանքը շատ բարձր եմ գնահատել։ Եվ հիմա նույն ձևով եմ վարվում, իմ գիտակից կյանքում առաջնորդվել եմ այդ սկզբունքներով, որովհետև միայն ազատ մարդը կարող է ստեղծագործ լինել, միայն ազատ մարդը կարող է օգտակար գործաներ, միայն ազատ մարդը կարող է օգտակար լինել ոչ միայն իր համար, այլ շրջապատի համար։ Եվ երկրորդ սկզբունքը, որը իմ ծնողներից եմ ես ժառանգել, որ երբևիցե դիմացինի չթերագնահատես և քեզ երբևիցե չգերագնահատես։ Ի վերջո մենք բոլորս էլ մարդ ենք, նույն մսից արյունից ենք և ինչ որ առավելություն եթե ունեք, այդ առավելությունը դրա համար չի, որ որևից է մեկին դուք ավելի ցածր կամ բարձր նայեք։ Սա կարծում եմ շատ կարևոր է նաև քաղաքական գործունեության մեջ և հասարակական գործունեության մեջ, երբ որ դուք այդ սկզբունքներով չեք առաջնորդվում, հասնում եք, այն նույն ճակատագիրն եք ունենում, ինչի մասին, որ պարոն Խաչատրյանը Վիգեն շատ մանրամասն ներկայացրեց, շնորհակալություն այդ ներկայացման համար, ես ինձ թույլ չէի տա, ուղղակի շնորհակալ եմ, որ դուք արեցիք դա, որովհետև ես հասկանում եմ, որ իմ այս նոր դերում հանդես գալը հիմնականում նաև նրանով է լինելու, որ ես պարտավոր պետք է լինի Հայաստանի Հանրապետության նախագահ հավասարակշռություն ապահովել և այդ պատմական իրադարձությունները, որոնք տեղի ունեցել մեր կյանքում, խոսքը վերաբերում է նախկին 30 տարիներին և հատկապես վերջին 20 տարիներին, դրանք յուրահատուկ դաս են բոլորիս համար, թե ինչպես պետք է երկիրը կառավարել։ Եվ ամենամեծ խնդիրը, որ 2018 թվականից հետո Թավշյա հեղափոխությունից հետո ունեցել է և ազգային ժողովը դուք և նախկինը և կառավարությունը այսօրվա և նախկինը, կայացել է նրանում, որ Հայաստանի Հանրապետությունում պետական ինստիտուտները ավերված են եղել։ Եվ սա մտածված է եղել ցավոք սրտի, ես ինքս մասնագիտորեն միշտ փորձել եմ հասկանալ, ինչներ պատճառը, և արդյոք դա մտածված է եղել, թե պատահականորեն է ստացվել։ Եզրակացությունը մեկն է, որ ուղղակի դա պատահականորեն չէր կարող լիներ, շատ մտածված է եղել, և այստեղ դուք էլ մի քանի անգամ շեշտեցիք, որ խմբակային կուսակցական շահերը, երբ որ սպասարկում են, երբ որ առաջնային են դառնում, պետությունը ուղղակի դառնում է երկրորդական և պետական շահը դառնում է երկրորդական։ Եվ այս խնդիրն է լուծվել նախկին տարիներում, ուղղակի ես նաև մի հանգամանք կար, երբ որ 90-ականներին սկսվում էր բարեփոխումներ, մի քանի բարեփոխումներ իրականացվեցին և հերթ եկավ ինստիտուցիոնալ բարեփոխումներին, դա 1998 թվականն էր։ Եվ այդտեղ կանգնեց ամեն ինչ, որտեղ դա չարվեց։ Այսօր իմ աշխատանքային փորձից նաև ելնելով, որպես նախարար, ամենամեծ խոչընդոտը մեր պետական կառավարման հենց ինստիտուտների հարցն է։ Սկսած ինստիտուցիոնալ հիշողությունից, վերջացրած այդ ինստիտուցիոնալ մոտեցումներով աշխատելուն։ Եթե չկա պետության մեջ այդ հիշողությունը, եթե պետության մեջ պետական ինստիտուտները չեն աշխատում, դրան փոխարինում են լրիվ այլ ինստիտուտներ, որոնք ունենում են ստվերային բյուջե, ունենում են ստվերային կառավարություն և քաղաքական որոշումները կամ պետական որոշումները ոչ թե ընդունվում են այսպես, այս դահլիճում կամ կառավարություններում, այլ ընդունվում են խմբակային ինչ-որ քննարկումների արդյունքում, որը բերում է այն ամենին, ինչի մենք ականատեսենք։ Սա, ասեմ ձեզ, ոչ նորություն է, ոչ մեր հայտնագործությունն է, սա պարզապես կառավարման ռեակցիաներից է։
Եվ պատահական չի, որ մարդկության զարգացումը հատկապես Անգլիայում 17-րդ դարի կեսերից եւ հետագայում 18 եւ 19-րդ դարում տարբեր արտոնաբերական հեղաշրջումների ժամանակ բերեց նրան, որ ժողովրդավարությունը եկավ որպես կառավարման միջոց։ Որովհետեւ միայն այդ ձևով կարելի էր միապետերի կամ թակավորների անձնական շահերից դուրս գալ եւ դառնալ ավելի զարգացող պետություն, որը կսպասարկեր ավելի մեծ մարդկանց խմբերի, տվյալդեպքում քաղաքական կազմակերպությունների եւ այլնի շահեր։ Սա էլ շատ կարևոր հանգամանք է, երբ որ մենք ուզում ենք ապագային նայել, պետք է կարողանանք գնահատել, որ ամենակարևոր արժեքը մեր հաջողությունների դա պայմանավորված է լինելու նրանով, թե մենք ի վիճակ ենք լինելու հաջորդ ընտրությունները անցկացնել այնպես, ինչպես 2021 թվականի հունիսին անցկացվել։ Այսինքն մենք ժողովրդավարական արժեքներն ենք գնահատում, թե խմբային։ Եվ հանրապետության նախագահի դերը հենց պետք է լինի նաև դա, որ ինքը այդպիսի մտնոլորտ ստեղծի եւ այդ պայմաններում ինքը կարողանա համերաշխողի դեր լինել եւ քաղաքական ուժերին մղի այնպիսի մի դաշտ, որտեղ ծայրահեղություն չի լինելու։ Մեզ խանգարում է նաեւ այդ հանգամանքը։ Մենք շատ դեպքերում եւ անձնական կյանքում եւ ընդհանրապես հասարակական գործունեության մեջ կամ քաղաքական ծայրահեղությունների մեջ ենք ընկնում։ Եվ այդ ծայրահեղությունները մեզ խոչընդոտում են, մեզ հնարավորություն չեն տալիս ճշգրիտ կամ ճիշտ որոշումներ կայացնելու։ Կարող այս պահին թվա, որ այդ որոշումը շատ կարևոր է, բայց ընդամենը մի փոքր այսպես կանգառը կամ պաուզան կարող է մեզ օգնել, որ այդ ծայրահեղական որոշումներից հեռու մնանք։ Եվ այս առումով իհարկե շատ ուսուցանելի է միշտ չինական փիլիսոփայությունը, որը սիրում է սպասել եւ այդ սպասելով կարողանում է հաղթել։ Հիմա մենք այդ ընդունակությունը պետք է նաև մենք էլ ընդօրինակենք, ուրիշ խնդիր ունենք իհարկե։ Մենք այսօր սպասելու երկար ժամանակ չունենք։ Մենք այսօր ուղղակի բացի արագ շարժվելուց, բայց չշտապելով այլ տարբերակներ չունենք, որովհետև իրականում ճիշտ նշվեց, որ մենք այնքան արագ փոխվում աշխարհը, այնքան ամենօր նոր քաղաքական կամ այլ երևույթներ են տեղի ունենում, որ մենք չենք հասցնում հետևից ուղղակի եւ գնահատել եւ դեմ առնել։ Լավագույն օրինակը իհարկե վատ իմաստով, որպես ուղղակի իմ ասացի ապացույց, COVID-ն էր, մեզնից ոչ ոք չէր կարող գուշակել, թեկուզ եւ կան մասնագետներ, որոնք 2 տարի առաջ այդ COVID-ից արդեն գուշակում են, որ համամարտկային, համաշխարային մեծ աղետի առջև ենք, որովհետեւ մարդկանց շփումները դարձել են անսահման, առանց խոչընդոտները վերացել են, և դա համաճարակային երևույթների առիթ կլինի։ Բայց COVID-ը իր պրոբլեմներով, իր դժվարություններով նաև ուսուցանելի էր մեզ համար, թե մենք ինչքանով ենք կարողանում կազմակերպվել, թե ինչքանով են պետական ինստիտուտները աշխատում, ինչքանով է պետությունը կարողանում կառավարելի դարձնել տեղի ունեցող երևույթները, և այս առումով էլ մենք պետք է հիշեք, թե ինչ գնահատականներ էին տարից COVID-ի սկզբից Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին կամ Հայաստանի կառավարության գործողություններին, բայց ի վերջո Հայաստանի Հանրապետության կառավարությունը նաև ազգային ժողովի շնորի, որովհետև որոշ նորմատիվային ակտեր ընդունվել են նաև ազգային ժողովի կողմից օրենքների տեսքով, նրանք նպաստեցին, որ առողջապահական համակարգը ուղղակի կառավարելի դարձրեց ամբողջ պրոցեսը։ Եվ սա պետության գործառույթների մեջ ամենակարևորն է։ Այսինքն երբևիցե հանկարծակի չգար, միշտ կարողանար կանխատեսել, իր համար ապագայի սպասելիքները ձևավորել եւ ինչու՞ չէ նաեւ դրա հետ միասին երազել։ Իմիջանոց երազողների մասին։ Միշտ երազողները հաղթում են։ Էլոն Մասկը դրանցից մեկն էր, էլի կարող եմ այդպիսի երազողների անուն տալ։ Բայց եթե չենք երազում, ուղղակի մեր ապագան էլ շատ մութ է լինում։ Եվ պետք է երազողներին այլ կերպ նայել։ Երբ որ տիեզերական գործնեության մասին օրենքը ընդունում այստեղ, շատերը ժպիտով մտածում են հերթական որոշումն է ընդունում ենք, ոչինչ չլինի, բայց ես հավատացնում եմ, որ մենք աստիճանաբար առաջիկայում կարող ենք լսել որոշ հաջողությունների մասին։ Այսինքն երազելը միշտ պետք է։ Սա էլ իմ խոսքերը չեն, իմ մտքերը չեն, պատմական փորձն է իմ ուսումնասիրությունների կամ փորձագիտական աշխատանքների ժամանակ, երբ որ ես ուզում էի հասկանալ, ինչի մեր մոտ չի ստացում, ինչի ուրիշների մոտ շատ ստացում է։ Շատ դեպքերում պրագմատիզմը խանգարում է,
Թեկուզ ինքը պրագմատիզմը կառավարման մեջ ավելի մեծ դեր ունի։ Մի այլ խնդրի մասին եմ ուզում խոսել, մեր այս վիճակից դուրս գալու։ Չեմ կարող չանդրադառնալ դրան։ Խոսքս ուղում եմ եւ մեզ, բոլորիս այստեղ դարեջում նստողներին, նստածներին եւ նաեւ մեզ լսողներին։ 1945 թվականի պատերազմից հետո աշխարհի երկու երկրներ, Ճապոնիան եւ Գերմանիան, ուղղակի աննախանձելի վիճակում գոյություն չուներ տնտեսություն, ավերված երկիր, աղքատություն, համատարած եւ այլն եւ այլն։ Այսօր աշխարհի ամենազարգացած երկրներն են, առաջինը չեն, երկրորդը, երրորդն են։ Անցած տարիների ընթացքում այդ պատերազմից հետո դարձել են համաշխարհային նշանակության մարդկության, համայն մարդկության համար նոր գիտական եւ չգիտեմ այլ արժեքների կրողներ, ստեղծողներ։ Միայն եւ միայն մի գործոնի շնորհիվ իրենք հավատացել են իրենց ապագային, իրենք հավատացել են իրենց պետությանը եւ իրենք իրենց ներսում ընդհանուր համաձայնության են եկել, որ դա պետք է լինի զրկանքների գնով։ Երբ որ ամեն կիրակի գերմանացիները գնում էին անվճար, աշխատում էին վերակազմողական աշխատանքներ իրականացնելով, ոչ ոք դրանց չէր պարտադրում եւ ոչ ոք չէր վճարում։ Իրենք գիտեն, որ Դրեզդենը իրենք պետք է կառուցեն։ Իրենք գիտեն, որ Դրեզդենի հայտնի եկեղեցին իրենք պետք է կառուցեն եւ հասել են դրան։ Մենք մեր առջև այդպիսի խնդիր ենք դրել։ Համենայն դեպս կառավարության այն ծրագիրը, որ դուք ընդունել եք 21-ից 26 թվական, այն բարձրաձողը, որ դուք դրել եք, դա շատ դժվար է կատարել, բայց դա կատարելու համար է, ոչ թե խոսելու կամ ուղղակի արտահայտելու։ Եվ մի հատ ավելի ուրիշ պատմություն կա Իսրայելի հետ։ Իսրայելը 67 թվականին 6-րդ պատերազմում հաղթանակ տարավ եւ ոգևորված էին, եւ ամբողջ բանակը, իշխանությունը մտածում են, որ այլևս ոչ մի արաբական երկիր չի համարձակվի իրենց վրա հարձակվել։ 1973 թվականի հոկտեմբերի 8-ին, եթե չեմ սխալվում, իրենց ազգային տոնի օրն է, արաբական երկրները որոշում են հարձակվել Իսրայելի վրա եւ ուղղակի պարտության մատնում ջախջախում իսրայելական բանակը։ Բոլորը շփոթված, ձեռքները այսպես չգիտեին ինչ անեին, անհույս վիճակում, որովհետև իրենց վստահեցրել են, որ իրենց բանակը անհաղթարելի է։ Բայց կործվել էր զգոնություն, կործվել էր պատասխանատություն եւ սկսվեց մի նոր դարաշրջան Իսրայելի համար, որը ավարտվեց նրանով, ինչի մենք ականատեսենք։ Եվ այդտեղ ինչ հաղթեց Իսրայելում, սա շատ կարեւոր է։ Բացի նրանից, որ իրենց անձնական մոտեցումները, ձգտումները, ամենակարևորը հաղթեց ժողովրդավարությունը, ամենակարևորը հաղթեց ազատությունը։ Դուք գիտեք, որ Իսրայելը պարլամենտական երկիր է եւ այնտեղ կառավարությունները փոխվում են ամեն անգամ ընտրությունների միջոցով։ Այդ ընտրությունները վերջին տեղի ունեցան, եթե չեմ սխալվում, 4 անգամ։ Հիմա ձևավորվել է կոալիցիոն կառավարություն, որը կես-կես ժամանակով պետք է փոխեն իշխանությունը։ Բայց կարևորը դա չի։ Կարևորը հենց այդ ինստիտուցիոնալ համակարգ ունենալն է, ինստիտուտների գործերն է եւ քաղաքական համակարգը դրան սպասարկելը։ Այսինքն մենք կարող ենք նայել, օրինակներ գտնել եւ չմտածել, որ մենք այսպիսի ծանր վիճակում ենք, ոնց ենք դուրս գալու, ինչ պետք է անենք։ Դա պետք է ուղղակի մոռանալ, պետք է առաջ նայենք։ Եվ մենք առաջ նայելով հավատացեք, որ հաջողությունը լինելու է։ Ուղղակի մի խնդիր էր կա։ Պարոն Պապաններ հարց տվեր ուղությունների մասին։ Ես կպատասխանեցի, հիմա կկրկնեմ։ Մենք այլընտրանք չունենք նորագույն տեխնոլոգիաների, նորագույն տեխնոլոգիաներով հագեցած տնտեսություն ունենալու։ Եթե նախկինում մտածում էին, որ այնպիսի տնտեսական համակարգով, որ կար, որը պետք է լիներ այսպես ներմուծում կանենք, դրսից փոխանցումներ կնեն, գումարներ կաշխատեն եւ մենք կբավարարենք մեր տնտեսության պահանջները ու դրանով վերջ։ Կյանքը ցույց տվեց, որ այդպես չի։ Եվ միայն Հայաստանի տնտեսությանը չի վերաբերում։ Նույնը վերաբերում է Ամերիկայի միացյալ նահանգների տնտեսությանը, նույնը վերաբերում է Եվրոպական միությանը։ Տեսեք, վերջին տարիների ընթացքում իրենք առանձնակի ուշադրություն են դարձում իրենց արտադրական կապիտալի հզորացմանը, որովհետև հասկացան, որ միայն տեխնոլոգիաների վաճառելով, միայն սպասարկման բնագավառը զարգացնելով իրենց տնտեսությունը չի զարգանում։ Մենք առավել եւս պարտավոր ենք ունենալ տեխնոլոգիապես ավելի զարգացած երկիր տնտեսություն։ Եվ այդտեղ մի
Էլի կարևոր հանգամանք, որի մասին դուք բոլորդ համարյա ձեր խոսքում նշել եք, որի մասին շատ հստակ գրված է սահմանադրությունում։ Խոսքը վերաբերում է մարդուն, որպես գերագույն արժեք ընդունելու։ Մենք այլ կապիտալ չունենք, մեր կապիտալը մենք ենք, մեր խելքն է, մեր մտածողությունն է, մեր գիտելիքն է, սա խոսքեր չեն միայն, տնտեսագիտական առումով էլ, եթե դուք փորձեք զարգացման հնարավորությունները գնահատել, բացի մարդկային կապիտալից մենք այլ ռեսուրս չունենք։ Եթե մենք չենք կարողանալու մեր մարդկային կապիտալը օգտագործել, եթե մենք չենք կարողանալու ստեղծել այն համակարգերը, որտեղ մարդու գիտելիքը գնահատված է լինելու և կիրառվելու ամբողջությամբ, մենք պարզապես ոչ մի զարգացում չենք ունենա։ Եվ այդտեղ մյուս հարցն է գալիս։ Գիտելիքը կարող ենք մենք ստանալ միայն կրթությամբ, այլ ճանապարհ չկա։ Մենք պետք է դառնանք կրթված հասարակություն, կրթված քաղաքացիներով, որոնք և գիտելիք կունենան, և կրթված կլինեն այն առումով, որ կգիտակցեն պետության դերը, և մասնակցեն նաև հասարակական, քաղաքական կյանքին։ Եվ այստեղ պետության դերի մասին եմ ես ուզում խոսել, իմ մասնագիտական առումով ամենասիրելի, ամենաքննարկված թեման, որովհետև միշտ վիճելի է, միշտ տարբեր մոտեցումներ կան, պետությունը որտեղ պետք է լինի։ Ինձ համար պետությունը պետք է սահմանափակ մասնակցություն ունենա մեր անձնական կյանքին և նաև հասարակական և տնտեսական կյանքին։ Մենք խորհրդային միությունում տեսել ենք, թե ինչ էր նշանակում պետություն, որ մեր մասին ամեն տեղ մտածում էր, սկսած արթնանալուց մինչև քնելը։ Ժամը 6-ին արթնանում էինք խորհրդային Հայաստանի հիմնով, 12-ին վերջանում էր, ռադիոն անջատվում էր, գիտենք, որ պետք է քնենք, և մնացածները։ Ես գտնում եմ, որ մենք պետք է ապրենք ազատ հասարակության մեջ, և մարդիկ պետք է իրենք գիտակցեն, որ այդ ազատությունը գին ունի։ Ազատության գինը նաև պատասխանատություն է։ Ազատության գինը նաև մեր երկրի հզորությունն է, ազատության գինը նաև հենց այդ մարդկանց մասնակցությունը մեր տնտեսության, մեր երկրի կառուցմանը։ Եվ հիմա պետության խնդիրն է այդ ազատության սահմանները չփակելը, որտեղ ցանկացած իշխանություն, ուրախությունս ասեմ, որ գործող իշխանություն և կառավարություն այդպիսի ցանկություններ քիչ է դրսևորում, կամ համարյա չի դրսևորում, այդպիսի չկա։ Նախկինում միշտ ներկայացում է, որ պետությունը այս հարց ավելի լավ կլուծի, այս հարց ավելի լավ կլուծի, չէ, այդպես չի։ Պետությունը ընդամենը կարող է լավ կարգավոր էր, շնորհիվ ձեզ ազգային ժողովի, որովհետև դուք եք այդ կարգավորիչ դերը կատարողը, դուք եք օրենքները ընդունողը, և այստեղ խնդիրը հենց կայանում է նրանում, որ այդ օրենքները ընդունելուց մինչև վերջ հաշվի առնել, թե դրանք ինչքանով են սահմանափակում մարդկանց ազատությունը, տնտեսական գործունեությամբ զբաղվելու ազատությունը։ Սա շատ բարդ խնդիր է։ Միշտ հարկ բարձրացնելը և հարկ բարձրացնելու միջոցով պետական խնդիրները լուծելը միշտ գրավիչ է։ Ես միշտ հակառակ տեսակետին եմ եղել, որպես տնտեսագետ։ Ես գտել եմ, որ ընդհակառակը պետք է հարկերը քիչ վճարել, ավելի շուտ քարկադրությունները կնեք, դրուքաչափերը ցածր լինեն, և մարդիկ իրենք հարկեր կվճարեն։ Այ հիմա, երբ որ նայում եք ձեր կողմից ընդունված այն օրենսդրական փոփոխությունը, որով եկամտահարկը դարձավ համահարթեցված, երբ որ 28-33% մինչև հարկը եկամտահարկ էինք վճարում, հիմա այս տարի 21-20%, և դա տրամաբանական կապի մեջ մտավ գույքահարկի դրույքաչափերի փոփոխության, սա հեղափոխական է։ Դուք էստեղ հանգիստ էսպես նստած եք, բայց մասնագիտական առումով, տնտեսագիտական առումով սա հեղափոխություն է։ Ես սա լուրջ քննարկումների եմ մասնակցել, քննադատության ենթարկվել, նույնիսկ վայրի կապիտալիզմի գաղափարախոսական գաղափար կրող մարդ եմ ներկայացվել այս մոտեցումների համար, բայց երբ որ հիմա նայում եք ինչքան եկամտահարկ է վճարվում, հիմա ավելի շատ են եկամտահարկ վճարում, քան 2018-ին, 19-ին, 20-ին, իմացեք։ Ուղղակի այս պահին թվերի մոտ չկա, վարչապետի մոտ կա, միգուցե այսօրվա հարց ու պատասխանի ժամանակ կարող է ասել։ Ես ուզում եմ ասել, որ այդպիսի մոտեցումներ, որ պետությունը ինքը ավելի լավ կարող է տնտեսական կյանքը կազմակերպել, հարկեր բարձրացնելով մենք ավելի շատ հարկեր կվճարենք, դա սինեն և իրականության հետ համապատասխան չեն։ Ուղղակի դուք ավելի մեծ միսիա ունեք, ես իմ ելույթում էլ ասեցի, սոցիալական արդարություն կամ համերաշխություն։ Այս խնդիրն է, որպեսզի մենք կարողանանք մեր հասարակության մեջ լուծել։ Ցավոք սրտի, օրակարգում խնդիրը կա,
ես ինքն կատունեմ սոցիալական անհավասարություն, ես այդպես եմ ավելի շատ ձևակերպում, դա մեզ բնորոշ չի միայն, դա զարգացած երկրներում էր, կան ընդհանրապես ցանկացած երկրում այդ խնդիրը կա, պետք է փնտրել լուծումներ, եւ այդ լուծումները գտնվում է պետություն, ազգային ժողով, հասարակություն, այս երանգյունի մեջ եւ նաեւ իհարկե բիզնես։ Այս քննարկումների արդյունքում պետք է ծնվի այդ օրենքները։ Հաջորդ հարցը, որի մասին դուք խոսեցիք եւ ուղիղ հարցադրում արեցիք, որը վերաբերում է մեր սահմաններին, խաղաղությանը, նաեւ տարածաշրջանային խնդիրներին։ Պատմական փորձը կյանքը ցույց է տվել, որ այնքան պարճճմարտություններ կա, մենք պարզապես չենք ուզում ընդունել այդ պարճճմարտությունները, որտեվ կամ չենք ուզում լսել, կամ խիզախություն չունենք դրանք մասին լսելու կատարել, կամ պարզապես այդպես մեզ հարմար է։ 18-րդ դարի ֆրանսիացի հայտնի քաղաքագետ, քաղաքական գործիչ, լրագրող, այդ ժամանակվա պարլամենտի անդամ Բաստիան այսպիսի միտք էր ասում. Եթե ապրանքները չեն կարողանում անցնել սահմանները, սահմաններն ասում են զինվորները։ Այսինքն այլ ընտրանքը սա է լինելու։ Եթե մենք խոսում ենք սահմանները փակ լինեն, եթե մենք խոսում ենք տարածաշրջանային այս իրավիճակը շարունակվել, համագործակցություն չլինի, եթե մենք չենք խոսում խաղաղության մասին, մենք ամեն րոպե, ամեն վայրկյան պետք է պատրաստ լինենք պատերազմի։ Չեմ կարծում, որ սա մեր երազանքն է կամ մեր պետության նպատակն է։ Ես հակառակը գիտեմ, որ մենք երբևիցե պատերազմ չենք ուզում, մենք ընդհակառակը մեր բնավորությամբ, մեր էությամբ, մեր պատմությամբ մենք միշտ ձգտել ենք խաղաղության։ Եվ ուղղակի մենք մի խնդիր ունենք, որին մենք պարտավոր ենք եւ պարտադրելու ենք բոլորին, որ մեր իրավունքները հարգեն։ Սա մեր խնդիրը։ Իսկ դա մենք կարող ենք անել, երբ որ մենք հզոր ենք, սրա պատասխաններ կա։ Երբ որ մեր տնտեսությունը հզոր է, երբ որ մենք կայուն ունենք, երբ որ մենք համախմբված ենք, երբ որ մեր մոտ քաղաքական շահերը անգերադաս չեն պետական շահերին, դրա մասին էլ այստեղ ներկայացվեց շատ ճիշտ, այս պայմաններում մենք իրականում այդ ինքնավստահությունը կունենանք եւ այդ իրավունքը կունենանք պահանջելու հարգել մեր իրավունքը։ Լուծումը սրա մեջ է մեզ տեսնում եւ այս շրջանակներում Հանրապետության նախագահի դերը ավարավել կարևորում եմ, որովհետեւ ինքը պետք է կարողանա այդ մթնոլորտը ապահովել, հատկապես երբ որ կան ծայրահեղ մտածողներ կամ ծայրահեղ գաղափարներ կամ ծայրահեղ քաղաքական տեսակետներ հանրության մեջ։ Հիմա մեր մոտ կա դա։ Դրանից է պետք չխուսափել, ասել չկա կամ չի կարող լինել։ Չէ, իրականում կա եւ իրականում այդ խնդիրը մենք միասին պետք է լուծենք։ Դուք դրա մասին խոսեցիք ձեր ելույթներում, ես չեմ ուզում անդրադառնալ այսօրվա բացակայողներին, բայց կարծում եմ վերջը գալու այդ պահը, երբ որ մենք իրար հետ խոսելու ենք։ Ես անձամբ որևէ մեկի հետ խոսելու, երկխոսելու խնդիր երբևիցե չեմ ունեցել։ Ինձ համար ընդունելի է ցանկացած քաղաքական ուժի գաղափարի կրողների հետ խոսել, մի պայման կա, կրկնվեմ, եթե դա լինում է նորմալ լեքսիկոնով, նորմալ հայերենով, անվարկումներ չկան եւ տրամաբանություն կա այդ խոսակցության այն առումով, որ ինչ ենք ուզում լուծել։ Որովհետեւ ես գտնում եմ, որ մենք եւ պետական պաշտոնյա ենք, եւ միաժամանակ նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բացի դա սովորական մահկանացու, որը ապրում է իր առօրյա կյանքով։ Ես հիմա իհարկե հասկանում եմ, որ ես որոշակի սահմանափակումներ կունենամ, եթե ձեր կողմից ընտրվեմ, իմ ընտանիքի հետ շփումներում, իմ թոռների հետ ժամանակ անցկացնելու, որ իմ գերագույն հաճույքն է միշտ եղել վերջին 8 տարվա կամ 9 տարվա ընթացքում, բայց կյանքը այնպիսին է, որ մենք պետք է բոլորին կարողանանք բերել այդ դաշտ։ Այսինքն մենք մարդ ենք եւ ունենք այդ ամենի ինչի մասին, որ ես խոսեցի։ Մեկս քիչ, մեկս շատ, բայց դա այդ ժամանակավոր է։ Սա էլ պետք է կարողանար գնահատել, գիտեք։ Այն վիճակը, որ դուք կա, կարող եք գնահատել։ Ես չգիտեի, որ մի տարի առաջ, որ ես կարող եմ այստեղ։ Ես չէի մտածում դրա մասին։ Ես իմ կյանքը այլ ձևով էի պատկերացնում, պարզ ասեմ ձեզ։ Ես իմ մասնագիտական գիտելիքների իրականացման լայն դաշտ էի ստացել։ Ինձ հնարավորություն էր տրվել դասախոսելու, գիտական հոդվածներ գրելու, գրքեր խմբագրելու, ջարդ դա էր մեծ հաճույք էր։ Մասնագիտական կամ ոչ մասնագիտական Թալեբի 4 գիրքը ես եմ խմբագրել, եթե կարդաք, ուղղակի սխալներ գտնեք, հուշեք, ինձ ասեք, բայց դա էլ ժամանակավոր էր։ Հիմա ես եկել, հասնվել եմ այստեղ։ Սա արդեն քաղաքացական
դիրքորոշման խնդիր է իմ կողմից եւ ցանկացածի կողմից կարծում եմ այդպես պետք լիներ։ Ինքը պատգամավոր է, որ ինքը որոշակի պատասխանատվություն ունի։ Ինքը ազգային կառավարության անդամ է, որոշակի հստակ պատասխանատվություն ունի։ Սովորական քաղաքացի է, որ ինքը էլի պատասխանատվություն ունի։ Երբ որ չի գնում ընտրելու, ինձ համար սա կարող եմ ինձ թույլ տալ ասել, անհասկանալի է։ Դուք լավ գիտեք պատմությունից, թե ընտրության իրավունքի համար ինչ կռիվներ է եղել։ Ասենք Ամերիկայում սեմամորտների ընտրության իրավունքը ընդամենը 60-ականներին է տրվել, Հայաստանի Հանրապետությունում 1918 թվականին արդեն այդ իրավունքը կար բոլորի համար։ Այդում որևիցե սեռական կամ ռասայական տարբերություն չկար։ Հիմա սա պատասխանատվության խնդիր է։ Ես գտնում եմ, որ երբ որ տված իրավունքը քաղաքացուն չի իրականացում, ինքը պատասխանատվությունից խուսափում է։ Բայց սա էլ ժողովրդավարության թերություններից է։ Սա էլ շեշտեմ ու ավարտեմ։ Ազատությունը և պատասխանատությունը իրար հետ են, անբաժան չեն։ Բայց շատ դեպքերում մարդիկ ազատություն չեն ուզում, որովհետև պատասխանատությունից են խուսափում։ Եվ շատ դեպքերում իշխանությունը հենց դրանից օգտվում է, այդ պատասխանատությունը վերցնում է իր վրա։ Եվ ինքը գտնում է, որ ինքը ամեն ինչ ավելի լավ կարող է անել, բայց սա ճշմարտություն չի։ Ուղղակի բոլորիս քաղաքացական, ժողովրդավարական այսպիսի երկրում, որին ըստ համանդրության մենք ապրում ենք, մենք պետք է մեր քաղաքացիներին էլ հասցնել դա, որ քաղաքական իշխանությունից, գործող իշխանությունից դուք իրավունք ունեք պահանջելու եւ այդ պահանջելու իրավունքը իրականացնելու լավագույն ձևը ընտրությունն է։ Այդ իրավունքը ընտրում եք, տալիս եք եւ սպասում եք, թե այդ մարդուն, որ իրավունքը տվել եք, ինքը համապատասխանում է իր խոստումներին, թե ոչ։ Սա ժողովրդավարություն է, սա սահմանադրության պահանջն է, սա այն նորմն է, որով մենք պետք է ապրենք, աշխատենք, եւ այս շրջանակներում նորից կրկնվեմ, Հայաստանի Հանրապետության նախագահի դերը մեծ է։ Կրկին անգամ շնորհակալություն ձեր անկեղծ խոսքերին ուղղված ինձ, կրկին շնորհակալություն վստահության համար։ Ես հասկանում եմ, որ ինձ համար եւ պարտականություն է դառնում, երբ որ ընտրվեմ, եւ մեծ պատասխանատվություն է այս պաշտոնը ստանձնելը, եւ մի բան էլ գիտեմ, իմ մեջ ճշմարտություն, որ առանց համատեղ աշխատանքի, առանց իրար հետ խնդիրները առաջ քաշելու եւ լուծելու, մենք հաջողություն ունենալ ուղղակի չենք կարող։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ելույթի համար, պարոն Խաչատուրյան։ Իսկ այժմ ձայնը տրվում է Աշվիչ անձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանի։